Joe Biden-ը պատրաստվում է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Biden-ն ասել է Erdogan-ին, որ 1915 թվականի եղերն անվանելու է ցեղասպանություն։ Միջազգային ԶԼՄ-ներն են այսպես գրում։ Բայց Biden-ը կճանաչի արդյոք կամ ինչ կտա դամես, թեր մնում է լուսնի հակառակ կողմում։ Ապրիլի 23-ին խորհրդանշական ջահերով երթն այս տարի ևս իրականացվեց Հայաստանի մարզերում ու քաղաքներում, ինչպես նաև Սփյուռքում։ Այսօր ապրիլի 24-ին մեծ եղերնի 106-րդ տարելիցի կապակցությամբ մատուցվեց պատարագ Գյումրու Սուրբ Յոթերք եկեղեցում։ Փոխվել են մարդիկ ու ժամանակները, չպետք է ամեն մի հողմից քշվել այս կամ այն կողմ։ Թշնամին գալիս ու գնում է, բայց մենք չպետք է մոռանանք մեր ինքնության մասին, պետք է փորձենք հաղթել ապրելով։ Շրջանակի միջից, սև շրջանակի միջից հանեք այսօրը և ցաղկեցնենք մեր ապրած կյանքով, մեր հույսով և հավատով, և երբեմն չվախենաք մատանից, և ինչ օգուտ, ինչպես Քրիստոսը ասում, եթե աշխարհը շահենք և մենք մեզ կորցնենք, հավիտենականության համար չապրենք, ուրեմն մեր հայրերը իզուր չնահատակվեցին, այն մաքուր մնացին իրենց հավատքի առաջ, վասն այրենյաց և վասն հավատով։ Շիրակի թեմի առաջնորդի գլխավորությամբ հոգևոր այրերը մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչների հետ քայլերթով հասան եղերնի անմեղ զոհերի հիշատակին նվիրված վերածնունդ հուշակոթողի մոտ ծաղիկներ խոնարելու։ թվականի Թուրքիայի ոչռագործությունը 2020-ին արդեն ռազմական թատերաբեմում փորձեց կրկնել Ադրբեջանը։ Այն Ադրբեջանը, որից իրենց տունը ավելի երկար տարիների պատմություն ունի, նշում են Տիկին Անահիտն ու ամուսինը։ Լեկտիացած ցեղասպան մարդիկ են։ Իրավիճակը օրհասական է ավելի քան երբևէ, բայց պետք է մեկ բռունցք դառնալ մտքով ու գործով։ Կոնկրետ նպատակ ու պայքարել հետ ուղությամբ։ Մենք հրաշալի երիտասարդություն ունենք, չկրկնվող էլի, դա ավելնոր չի, որ մի անգամ էլ ասեմ։ Պտի գունես երիտասարդությունը նույնատեսակ մտածեն էլի, ազգային հարցերը վերդասեն իրանց բոլոր տեսակի անձնական ցանկություններից, ամբիցիաներից, նորից ասեմ։ Եթե ուզում ես վրեժ լուծել, Թուրքերի քթի տակ ստեղծիր ուժեղ, բարեկեցիկ օրինապա երկիր, որտեղից մարդ չուզենա հեռանալ։ Պերջ Զեթունցյանի այս տողերը երբեմն Facebook-յան հրապարակումներից բացի, պետք է նաև գործնականում օգտագործել։ Միգուցե այդ ժամանակ ցեղասպանվելու վտանգը թաթարի օդից կախված մնալ Հայաստանի ու հայի համար։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Գևորգյան, այսօր։